Թշնամանքը հիջաբի հանդեպ արդեն 3 ամիսը արտահայտում են Իրանի կանայք։ Իշխանությունը ստիպված է արճակատվել հասարակության զգալի հատվածի պահանջին։ Իսլամական հանրապետության պարտադիր հիջաբի քաղաքականությունը դեմ են։ Իշխանություններն սկսել են աշխատել հիջաբը պարտադիր կրելու օրենքի փոփոխության ուղղությամբ, հայտարարել էր գլխավոր դատախազը։ Ինչպես են պատրաստվում փոխել օրենքը, չէր ասել, բայց շատ լրատվամիջոցներ դատախազի խոսքը մեկնաբանեցին, իբր իշխանությունը զիջումների է գնում, հիջաբ կրելու կանոնները չեղարկվելու են և լուծարվելու է դա վերահսկող բարոյականության ոստիկանությունը։ Բարոյականության ոստիկանությունն ազգային ոստիկանության բաղադրիչն է, ենթարկվում է Իրանի ներքին գործերի նախարարությանը և ոչ թե դատական իշխանությանը։ Դացրելու մասին լուրը նախարարությունը չի հաստատել։ Իսլամական խորհրդարանի պատգամավորներից մեկն առաջարկեց հիջաբի կրումը խախտողներին ոչ թե ձերբակալել, այլ գրավոր նախազգուշացնել, իսկ կրկնակի խախտման դեպքում արդեն արգելափակել նրանց բանկային հաշիվները։ Նա խոստացավ, մինչև երկու շաբաթը գլխաշորերը վերադառնալու են կանանց գլխին։ Այս նախագծից հետ քայլ չկա։ Հիջաբի օրենքի նախագծից հետ կանգնելը նահանջ է Իսլամական հանրապետությունից։ Նահանջ է կրոնական հավատալիքներից ու արժեքներից, նահանջ է Իսլամ կրոնից ու դրա պարտավորություններից։ Հիջաբը Իսլամի կարևորագույն տարերից մեկն է։ Հիջաբը արաբերեն բառ է, նշանակում է կափարիչ կամ վարագույր, այն հիմնականում վերաբերում է մահմեդական կանանց փակ և համեստ հագնվելուն։ Բայց գլխաշոր կրելու գաղափարը Իսլամ կրոնի ծագումից շատ ավելի վաղ է հայտ եկել։ Հին Հռոմում ու Հունաստանում, օրինակ, կանայք հանրային վայրերում ներկայանում էին մարմինն ու երեսը ծածկած։ Այս մասին նաև Թորատում և Աստվածաշնչում է գրված։ Աստվածաշունչն ասում է, Աստծուն երկրպագելիս կանայք պետք է ծածկեն գլուխը։ Իրանում 1979 թվականի իսլամական հեղափոխությունից առաջ պահլավիների թագավորության ժամանակ կանանց իրավունքները վերականգնվել էին առանց ֆեմինիստական շարժումների, պետություններ կամք դրսևորել և փոփոխություններ մտցրել օրենքում։ Այդ ժամանակ իշխող Ռեզաշահի կարծիքով կանանց կախյալ վիճակն ու մեկուսացումը խոչընդոտում էր Իրանի արդիականացմանը։ 1936 թվականը շրջադարձային է լինում կանանց համար, նրանք ճանաչվում են տղամարդկանց իրավահավասար և արգելվում է չադրա կրելը։ Տարեցների համար դա մղձավանջ էր, իսկ երիտասարդության համար կյանքը փոխելու հնարավորություն։ Ռեզաշահին, սակայն, չի հաջողվում արևմտյան ազդեցությունը տարածել ամբողջ երկրում, քանի որ դրանք պետք էր հարմարեցնել տեղական ավանդույթներին։ Նրա որդին Մուհամմադ Ռեզա Փահլավին ընտրությունը թողնում է կանանց։ Հանրային վայրերում կարելի էր տեսնել և չադրակրող, և եվրոպական հագուստներով կանանց։ Տեսնելով կանանց լայն ներկայությունը հասարակական կյանքում և սոցիալական ազատությունների ընդլայնումը, դժվար էր պատկերացնել, որ ընդամենը մի քանի տարի անց կանայք զրկվելու են հիջաբի հարցում ընտրության հնարավորությունից, անգամ երբ հեղափոխական կրքեր են թեժանում, ոչ մեկը չէր խոսում պարտադիր հիջաբ կրելու մասին։ Ապագա հեղափոխության առաջնորդ Խոմեյնին Ֆրանսիայում եղած ժամանակ չի բացահայտում այս հարցի մասին իր մտադրությունները։ Իսկ հեղափոխությունից մեկ ամիս անց նա հիջաբի հարցում քննադատում է կառավարությանը, հայտնում, որ կանանց թույլատրվելու է աշխատել պետական համակարգում միայն այն պայմանով, որ հիջաբով ներկայանան։ Կանայք բողոքի են դուրս գալիս։ Ժամանակի բարձրաստիճան հոգևորականներից Մահմուդ Թալեղանին կոչ է արձագանքում պարտադիր հիջաբ կրելու հարցին։ Ինչն էլ հետաձգում է այդ որոշումը։ Մոտ մեկ տարի այն մշուշոտ է մնում։ Հետո սկսվում են հիջաբի հետ կապված քարոշությունները։ Հիջաբ կրելը պարտադիր է դառնում պետական կառույցներում, ապա բոլոր աշխատող կանանց համար։ Իսկ 1983 թվականից օրենսդրորեն ամրագրվում է հիջաբ կրելու պարտավորությունը։ Ներկայիս Իրանում այս հարցում կոնսենսուս չկա, պահպանողականները պնդում են, որ հիջաբը պետք է պարտադիր լինի, իսկ բարեփոխական շրջանակները առաջարկում են կանանց իրավունք տալ ընտրելու ծածկել գլուխը թե ոչ։ Իշխանությունները գիտակցում են, որ բարեփոխումներ չանելու և խնդիրներին ճիշտ լուծում չտալու դեպքում, անգամ եթե հաջողվի բողոքի այս ալիքը զսպել, կարճ ժամանակ անց նույն խնդիրները նորից են գլուխ բարձրացնելու։ Մեղրի Ղուկասյան, Երկիրն Այսօր։